Մարդու ազատությունն ու արժանապատվությունը հասարակական գիտակցության մեջ ամրագրված են որպես պաշտպանվածության երաշխիքներ եւ կարգավորվում են օրենքի ուժով։ Ու թեև մարդկությունն արդեն վաղուց անցյալ ժամանակով է խոսում ստրկության մասին, այսօր էլ այն տարբեր դրսևորումներով շարունակվում է մնալ մեր իրականության չարիքներից մեկը։ Ամեն տարի ավելի քան 700 000 մարդ է ենթարկվում տրաֆիկինգի, այլ կերպ ասած ժամանակակից ստրկացման։ Բարդ եւ մտահոգիչ այս խնդիրը բազմակողմանի ուսումնասիրման ու վերլուծության առարկա է։ Մարդկանց տրաֆիկինգի դեմ պայքարի ոլորտում միջազգային իրավական հիմնական փաստաթղթերն են ՄԱԿ-ի անդրազգային կազմակերպված հանցավորության մասին կոնվենցիան և դրանից երկու արձանագրությունները, ինչպես նաև Եվրոպայի խորհրդի 2005 թվականի մարդկանց տրաֆիկինգի դեմ պայքարի միջոցների մասին կոնվենցիան։ Նշված բոլոր միջազգային իրավական փաստաթղթերին Հայաստանի Հանրապետությունը միացել է։ Հայաստանի Հանրապետության նոր քրեական օրենսգրքի ընդունումից հետո 2003 թվականին առաջին անգամ մարդկանց տրաֆիկինգը քրեականացվեց որպես քրեական հանցագործություն և հոդվածը ընդգրկվեց նոր քրեական օրենսգրքում։ Ներկայումս քրեական օրենսգրքում մարդկանց տրաֆիկինգի և շահագործման համար պատասխանատվություն են նախատեսում 132-րդ և 132-2 հոդվածները, կախված հանցագործության կատարման եղանակից, ինչպես նաև ծանրացնող հանգամանքների առկայությունից, մարդկանց տրաֆիկինգի և շահագործման համար քրեական պատասխանատվություն կարող է նախատեսվել 5-ից մինչև 15 տարի ժամկետով ազատազրկման ձևով։ Որպես անդրազգային հանցագործություն, տրաֆիկինգի հակազդումը առանձին երկրների իրավապահ համակարգերի խնդիր լինելուց զատ, նաև համընդհանուր մտահոգության առարկա է։ Հայաստանում էլ մարդու տրաֆիկինգի դեմ տարվում է կանոնակարգված պայքար, մասնագիտական հատուկ պատրաստվածություն ունեցող իրավապահների կողմից։ Մեր երկիրը համարվում է զոհերի ծագման կամ սկզբնաղբյուր երկիր, այսինքն զոհերը հավաքագրվում են Հայաստանում, ապա տեղափոխվում այլ երկրներ, որտեղ էլ ենթարկվում են շահագործման։ Արձանագրվում են նաև ներքին տրաֆիկինգի դեպքեր, այսինքն շահագործումը կատարվում է Հայաստանում։ 2018 թվականի ընթացքում մարդկանց տրաֆիկինգի և շահագործման հանցագործության դեպքերով հարուցվել է 9 քրեական գործ։ Նշված գործերից նախաքննության ընթացքում 3 քրեական գործը կարճվել կամ վերավորակվել են քրեական օրենսգրքի այլ հոդվածների։ Նշված 6 քրեական գործերով հայտնաբերվել և տուժող են ճանաչվել 28 անձ, որոնցից 3-ը կին, 2-ը անչափահաս։ Այս տարվա ընթացիկ ժամանակահատվածում հարուցվել և նախաքննությունը իրականացվում 5 քրեական գործերով, որոնցից 3-ը աշխատանքային, 2-ը սեռական շահագործման կապակցությամբ հարուցված քրեական գործեր են։ Ներկայացնենք ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության 3-րդ վարչության 2-րդ բաժնի ծառայողների վերջերս բացահայտած աշխատանքային շահագործման դեպքը։ Օպերատիվ տվյալներ էին ստացվել, որ Երևանում բնակվող 43-ամյա մի տղամարդ ու 49-ամյա մի կին մայրաքաղաքի կենտրոնում կազմակերպում են փողոցային մանր առևտրով զբաղվող անձանց դրամահավաքի աշխատանքներ, ինչպես և բռնություն գործադրելով կամ գործադրելու սպառնալիքով վերցնում են առևտրով վաստակած գումարի մի մասը վերջիններից ենթարկելով շահագործման։ Օպերատիվ տվյալների հիման վրա ձեռնարկված հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ տղամարդն ու կինը 2016-ից 2019 թվականների ընթացքում մուրացկանությամբ և փողոցային մանր առևտրով զբաղվող մի խումբ անձանց դրել են շահագործման վիճակի մեջ, նրանց կյանքի և առողջության համար ոչ վտանգավոր բռնություն գործադրելով կամ գործադրելու սպառնալիքով, բացի այդ նրանցից մեկին հարկադրել են մուրացկանությամբ զբաղվել։ Կինը և տղամարդը ամեն օր վերցրել են այդ անձանց վաստակած ողջ գումարը կամ գումարի մի մասը։ Մասնագետները չեն բացառում, որ զոհերը կարող են չդիմել իրավապահներին։ Դիմելուց խուսափելը պայմանավորված է մի շարք հանգամանքներով։ Նշենք, որ իրավապահներին չդիմելով զոհերը նպաստում են հանցագործների ազատ գործելուն, ինչը բարդացնում է տրաֆիկինգին հակազդելու գործընթացը։ Բազմաթիվ հոգեբանական հետազոտությունների արդյունքները ցույց են տվել, որ տրաֆիկինգի ենթարկված զոհերը հիմնականում չեն դիպում իրավապահ մարմիններին այն պատճառով, որովհետև իրենց մոտ գերակշռումը, ամոթի զգացումը, վախը և սարսափի հույզերը, այն մտքից, որ նրանք կարող են նորից վերապրել այդ հույզերը, այդ վիճակում հայտնվեն, նրանց մոտ առաջանում է պաշտպանական մեխանիզմներ և նրանք չեն ուզում այդ ամեն ինչը հիշեն և իրենց անձը դուրս են հանում ներկա իրավիճակից և հայտնվում են ուրիշ եսի մեջ։
Զոհի հասարակական բնականոն կյանքին վերաինտեգրվելու գործընթացը թերևս ամենակարևորներից է։ Ոչ պակաս կարևոր է նաև տրաֆիկին երևույթի մասին բարձրաձայնելը։ Զոհին հասարակական բնականոն կյանքին ինտեգրումը կանոնակարգվում է նաև օրենքով։ Մարդկանց տրաֆիկինգի դեմ պայքարի ոլորտում ոստիկանությունը համագործակցում է ինչպես պետական, այնպես էլ հասարակական մի շարք շահագրգիռ կազմակերպությունների հետ, որոնց միջոցով իրականացվում է տրաֆիկինգի զոհերի ինչպես նույնացումը, այնպես էլ հետագայում նրանց աջակցության տրամադրումը։ Ոստիկանության ծառայողների գործնական և տեսական գիտելիքների բարելավման նպատակով ոստիկանության ծառայողները վերապատրաստում են անցնում ոստիկանության կրթահամալիրում, որտեղ ուսումնասիրում են նաև մարդկանց տրաֆիկինգի, ինչպես նաև հարակից հանցագործությունների հետ կապված թեմաները։ Հանցագործության կանխարգելման գործում կարևոր բաղադրիչներից մեկը իրազեկման գործընթացն է։ Այդ նպատակով յուրաքանչյուր տարի հանրապետությունում գործող դպրոցներում իրականացվում է դասը վարում է ոստիկանը միջոցառումը, որի ընթացքում ոստիկանության ծառայողները հանդիպումներ են ունենում դպրոցներում աշակերտների հետ, նրանց իրազեկում հանցավորության տարբեր ճյուղերի, այդ թվում նաև տրաֆիկինգի հնարավոր վտանգների և դրանցից խուսափելու ուղիների մասին։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կազմում գործող տրաֆիկինգի դեմ պայքարի բաժինը համակարգում է ոստիկանության տարածքային ստորաբաժանումների կողմից տրաֆիկինգի դեմ պայքարի ոլորտում իրականացվող աշխատանքները։ Այս հանցագործության տեսակը չի ճանաչում ոչ ազգություն, ոչ հավատք, ոչ էլ այլ հանգամանք։ Իսկ մարդկանց, որոնք չգիտեն կամ տեղեկացված չեն այս երևույթի մասին, առավել հեշտ է խաբել, համոզել և շահագործել։ Այս տեսանյութի խնդիրն էր հասարակական իրազեկվածության բարձրացումը, ինչը կանխարգելիչ նշանակություն ունի։ Ներկայացվածով անշուշտ թեման չի սպառվում և պարբերաբար անդրադառնալու անհրաժեշտություն կա։